Բարև ձեզ, եթերում Նոյան Տապանն է, խոսում են Հայոց Մայրերը հաղորդումն է և այսօր իմ հյուրերն են Վարսիկ Թարջիմանյան, ժողովրդական պարերի արտիստ, վերածնունդ, պարային ստուդիայի հիմնադիր, բազմապորձ մշակութային գործիչ, բարև ձեզ, գործիչան, շնորհակալություն մեր հավեր այսօր ընդունելու համար, Ամալիա Բաբլոյան, մշակութային բազմապորձ գործիչ, մի շարք մշակութային օջախների հիմնադիր, ինչպես Հայաստանի Հանրապետությունում, այնպես էլ արտերկրում, Ռուսաստանում, Գերմանիայում, շնորհակալություն մեր հրավեր ընդունելու համար, և երիտասարդ նվիրյալ մշակութային գործիչ, Պարուհի, վերածնունդ պարային ստուդիայի սան, Քրիստինե Խաչոյան, շնորհակալություն։ Մենք այսօր այս լավ կոլոիդում, լավ մարդկանցով նորից խոսելու ենք Հայոց կոնսոլիդացման վերաբերվող խնդիրների մասին։ Շատ մտահոգիչ հարց է բոլորիս համար, առավել ևս այսօր, երբ կարծես պետությունը չի կարողանում լուծել իր առջև դրված խնդիրները, կան բազմատիվ այլ շատ մարտահրավերներ և ազգը, և հասարակությունը պարակտված, չասեմ, թշնամական դրամատրված, այսօր ես վստահ եմ ցանկացած գիտակից հայ, լինի դա Հայաստանի Հանրապետությունում, թե աշխարհի այլ տարբեր մասերում, նա պիտի մտահոգված լինի այս խնդիրների համար. Իսկ ինչու եմ ձեզ հրավիրել, ուսումնասիրել եմ ձեր փորձը, ուսումնասիրել եմ ձեր գործունեությունը և հասկացել եմ, որ դուք ձեր գործունեությամբ մշակութի ոլորտում ավելի շատ եք անում, ավելի շատ այսպես արդյունքներ եք գրանցում Հայոց կոնսոլիդացման հարցում, քան դա կարող են անել անկազմակերպ բանակները։ Միգուցե այստեղ խոսքս մտածելու տեղիք դա, բայց հենց ես դա դրա համար եմ ասում, որ մտածելու տեղիք դա։ Այո, ազգեր ապրում են, հարատևում են և գողություն ունեն մշակույթով։ Եթե ազգը, անհատը, մարդը դավաճանում է իր ակունքներին, հեռանում է մշակույթից, կամաց-կամաց այս ազգը դառնում է անուշ։ Իսկ այն մեծ ազդեցությունը, որ սերը, համերաշխությունը բերում է, թեկուս մեկ գեղեցիկ պարը, մեկ այսպես մշակութային հպումը, կարելի ասել, դա ավելի մեծ արդյունքների կբերի և ավելի շատ սպասվածը, ես վստահ եմ մեր ազգի բոլոր ներկայացուցիչների կողմից։ Վարսիկ ջան, ես ուզում եմ ձեզանից սկսել, ինչի համար, որտև օրերս ես ինքս ներկա եղա, ներկա գտնվեցի ձեր այս վերջին գեղեցիկ համերգին, ես նայում էի միջնամասում այդ դահլիճի նստած և չէի կարող չհիանալ այդ գեղեցկությամբ, այդ բարի շարժումներով, որտև դա ինձ թվում էր, որ հենց հոգու լեզուն է, մեր հոգին էր խոսում ներդաշնակ, այսինքն պարողների ամբողջ այս կոլեկտիվի և դալիճի հետ սկսվել էր մի գեղեցիկ երկխոսություն, որը որ ինձ թվում է նման երկխոսություն մենք նաև երկնքի հետ կունենանք կամ ունենք, չգիտեմ, դրա համար նաև խոսք ասեցի, որ այս բեմը, այս գեղեցիկ բեմը, այս գեղեցիկ սաները իրանց կատարումներով ոչ մի միջազգային հայտնի բարձր անսամբլի ստուդիայի չէին զիջում, իրանց հոգով, իրանց կատարողական գեղեցիկ արվեստով, դրա համար ուզում եմ սկսել, խոսեք, պատմեք ձեր ձեռքբերումների, հաջողությունների, նաև այս ամենում ձեր նվիրումի, արդյոք մարդու նվիրումը էական է այս գործում, որպեսի հասնի մշակութային նման դաստիժենյաների, խնդրեմ։ Շատ հաճելի է գտնվել այս տաղավարում, մի փոքրիկի մասը երևի պատմեմ,
ինքս մեծացել եմ մանկավարժի ընտանիքում, հայրս ֆիզիկա, մաթեմատիկա էր դասավանդում, եւ 14 դպրոցում, գիշերօթիկ դպրոցում ռուսական ուսումնասվարն էր։ Փոքր տարիներից դեռ վաղ տարիքում սիրել եմ պարը, ու հիշում եմ, որ պապան ասում էր, ինչ տեսնում էիր, դու կրկնում, միանգամից նույնը կատարում էիր։ Պարի պետականում պարուհի կար, Վելանյան, մեր բարեկամուհին էր, գալիս էր մեկ-մեկ դասերի պապայիս մոտ, հայրիկիս մոտ, ռուսերեն լեզուն մի քիչ թույլ էր իրա մոտ։ Ես խնդրում էի, նույնիսկ անունը չէի կարող միրա ասեի, ասում էի Աբլա, Մելանյայի փոխարեն, ասում էի ինչ կլինի, այսօր ինչ ես սովորել, ինձ համար ցույց տուր։ Ոտքերի շարժում էր անում, ես սեղանի տակը դեռ փոքր, ու նույնը ես կրկնում էի, ձերքերի շարժում էր անում, նույնը, այդպես իմ սերը դեպի պարարվեստը ավելին զարգացավ, և որոշեցին ինձ ընդունել, այն ժամանակ կոչվում էր Ղուկաս Ղուկասյանի անվան պիոներների պալատ, հիմա մանկապատենական ստուդիան է, կենտրոնն է, այսինքն ընդունվեցի, ունեցա հիանալի ուսուցիչներ, Խաչիկ Մարկարյան, ուզում եմ անպայման ասել, իմ ամենաառաջին ուսուցիչը Խաչիկ Մարկարյան, բալետի վարողն էր, մենապարող, Բաբկենը, ընկեր Բաբկենը, Կլարա Կարապետյան, Ադա Կարապետյանը, եւ ասեմ, բացի հայկական պարերից, ես ուսուցիչներից չէի ասում, նաև կիրակի օրերը մայրիկիս խնդրում էր ինձ տաներ Հովսեփ Շամամյանի մոտ, նաև ուսուցանում էի հետը բալնի պարեր էր, ին ժամանակ կոչվում պարահանդեսային պարեր, այսօր ասում են լատին ամերիկյան պարեր, իմիջալուց հենց Հովսեփ Շամամյանը Հայաստան բերեց, զարգացրեց, որից հետո մեզ դասավանդեց նաև պարարվեստի ուսումնարանում, ունեցանք բազմաթիվ հաջողություններ, ուրեմն Կովկասյան պարերի մրցանակ ստացա, լաուրիատի կոչում ստացա, մենապարում էինք այնտեղ, և մի քանի հոգուս, երևի մի 5 հոգու ընտրեցին մեր ուսուցիչները, և ասեցին, որ դուք կարող եք հանգիստ ընդունվել պարարվեստի ուսումնարան, ես ուզում եմ մեջբերում էստեղ անել, այն ժամանակ ընդունվել պարարվեստի ուսումնարան 500 դիմորդից, ընդունում էին ընդհանրապես 17 աղջիկ, 17 տղա, մոտավոր ասեմ, պատկերացնում եք ինչ կոնկուրս է, այսինքն մինչև այդ 3 ռաունդներ անցնելը պիտի կանգնացնեին, դեմքը հայեցի պիտի լիներ, ժպիտը հայկական, շատ կներեք, քիթը եթե մեծ էր լինում, պայմանական էին ընդունում, այն տարբերակով, որ հետո վիրահատում էին Թիվլիսում, որ չէ, որ մեզ պատրաստում էին պարի պետական անսամբլ, երգի պարի պետական և բարեկամություն, այսինքն այդտեղ դարբնոցներ պարարվեստի ուսումնարանը, ընդունվեցի պարարվեստի ուսումնարան, իհարկե շատ նորից եմ կրկնում մեծ դժվարությամբ, այնտեղ պատկերացնում եք մի հիանալի պարուհի ունենք, Բելա էր անունը, մարտական պարերի մեջ մենա պարուհի էր, չընդունեցին, ինչի համար, որովհետև իրա մորը, մայրը գեր էր, կոնքերը լայն, Տերեզա Գրաչևնան տեսավ իրա մամայի գերությունը և աղջկան չընդունեց, դուք պատկերացնում եք նախկինում ինչ խիստություն է եղել, Տերեզա Գրիգորյանի ժամանակ, այո, զգայուն վերա, այո, ու մատամները մի քիչ բաներ պետքա դնեին, վիրահատեին քիթը, ես շատ գիտեմ, պարի պետական ասամբլում շատ աղջիկներ կային, որ քիթերը վիրահատած էր, այդեր բեմը դա, բեմի վրա եթե դու քայլում ես, եթե նույնիսկ դու դաշնակահար ես, եթե նույնիսկ աստմունքող ես, ոչ պարուհի, դու պիտի կիրթ լինես, գիրտ լինես, գիրտ, քայլելու ձև իմանաս, ամեն, հասկանում եք, այսօր մի քիչ ուրիշ է, չնայած ես հիմա կասեմ, այսօր մի հիանալի տնորեն ունենք, Դավիթ Գալստյանը, ես իր անունը տալիս եմ և փշաքաղում եմ վերջերս, այո, այո, 100 ամյակը տեղի ունեցավ, հրաշալի, ես մտել եմ պարարվեստի ուսումնարան, ես հիշել եմ իմ մանկությունը, այսպես ասատ, գերիտասարտությունը, որ այո, այդ խստությունը այսօր կա, որի համար շատ ուրախ եմ, Գեցե Դավիթ Գալստյանի, ես կարծում եմ մենք շատ մեծ բեմեր ենք նվաճելու, շատ մեծ բալետային արտիստներ ենք տալու, այսպես ասեմ, պարարվեստի ուսումնարանում շատ դժվար էր սովորելը, շատ,
ես հիշում եմ հիանալի իմ նախ մանկավարժների անունները պիտի հատ առ հատ ասեմ, որովհետև իրանք արժանի են։ Սկսենք Թերեզա Գրիգորյանից, որը շատ խիստ էր, ամիսը մեկ մեզ կշերքի վրա էր կանգնացնում, հլը փորձվի 100 գրամ ավելանայինք, ասում էր, դուք չեք ստանա վկայ դիպլոմ, չեք ստանալու։ Մենք խոսեցինք Վանուշ Խանամիրյանից, խնդրում եմ, եթե կան հետաքրքիր դեպքեր, մեջբերումներ։ Վանուշ Խանամիրյանը, ուրեմն, տարիներ առաջ, շուտ երևի 25 տարի առաջ էր, ստեղծեց, ուրեմն, Պարարվեստի Գործիչների Միություն, առաջին կազմում էինք մենք, և հետագայում ինքը ստեղծեց նաև լավագույն պարուղներին ընտրեց պարուհիներ, անդամները շատ էին, 12 աղջիկ, 12 տղա, ստեղծեց Վանուշ Պարախումբ։ Վանուշ Պարախումբը մի հիանալի պարախումբ էր այն ժամանակ, մասնակցում էին երևի թե տարբեր համերգներին, մեկնում ենք նաև այլ երկիր, ուզում եմ մեջբերումով նաև պատմել, Պարսկաստան մեկնեցինք, հրավեր ստացանք, այն ժամանակ դեսպանը Գեղամ Ղարիբջանյանն էր, որը մեզ օգնեց, նա առանց որևէ գումարի, այսպես ասեմ ձեզ, պարս բացեված, որովհետև Վանուշ Խանամիրյանը մի հիանալի անձնավորություն էր, որտեղ որ մտնում ենք, իր անունը լսելով մեզ արդեն մի հատ սենց հարդ ճանապար էր մեզ սպասվում, և ես հիշում եմ իրա խոսքերը, եթե ինչ-որ մի բանից նեղվեինք, ինքը մի հիանալի խոսք ուներ, ասում էր, երեխեք ջան, մութ համբերում միշտ լույս փնտրեք, չի կարելի ընկճվել, նեղվել, ինչի համար, լավ ասեք, որ լավ լինի, այդ վատ բանի մեջ էլ դուք լավը փնտրեք, մեկնեցինք Պարսկաստան, ուրեմն ունեցանք հրաշալի 2-3 օր համերգ տվեցինք, այդ կոնսոլիդացումն եմ ես ուզում ասել նաև այնտեղի հայերը, թե ինչ տեսակ մեզ ընդունեցին, ինչ հրավառությամբ, ինչ խնդրությամբ, ես չգիտեմ, համարյա մեզ չէին թողնում, որ մենք ազատ ժամ ունենայինք, ուզում էին ինչ-որ մի բանով օգնած լինեն, չնայած մենք կարիք չունենք, մենք կարիք ունենք ընդամենը ջերմության, հա, օտար երկրում, մի խոսքով Վանուշ Խանամիրյան անունը մինչև այսօր էլ է թնդում, այսօր Պարի պետական անսամբլի մեծ համարները հիմնականում իր բեմադրածն են, իր ձեռքերը, իր կեցվածքը, էլ չասեմ, որ առաջին Սպարտակը պարել է Վանուշ Խանամիրյանը, այո, այո, բրավո իրան, Սասունցի Դավիթի արձանը, այո, հենց հոչարը, ինչ պատկերով, այո, իրան մկանների հզորությունն էր, այն ժամանակ գիտեք, տեխնիկա չկար, ոչ մի միջոց չկար, մարդիկ նեղն էին ապրում, բայց ինչ ուրախություն կար, հա, ինչ ուրախություն, ես հիշում եմ մեր, երբ որ մենք ավարտեցինք Պարարվեստի ուսումնարանը, այսինքն մեզ ֆաբրիկան էր, այդտեղ մեր մեծ դարբնոցն էր, ուղորդում էին Պարի պետական անսամբլ, երկի Պարի պետական բարեկամություն անսամբլ, հայրս ասեց, դե մանկավարժեր, հայրս ասեց, աղջիկ ջան, արի կլինի երկրորդ մասնագիտություն ունեցի, մի գուցե ամուսնանում ես, այն ժամանակ մենք քիչ ուրիշ էր, չէ, կինը չի պիտի Պարի բան, ասում էի պապա ջան, ախր ես առանց Պարի չեմ կարող ապրել, վերջը հայրս համոզեց, կենսաբանություն քիմիա սովոր, սկսեցի պարապել, կենսաբանություն քիմիա պարապեցի, գյուղակադեմիա ավարտեցի, բայց մի օր անգամ ես չեմ աշխատել այդ ասպարեզում, առանց Պարի ես կյանք չունեմ, Պարը դա իմ կյանքն է, որով ապրում եմ, ես վերջերս արդեն էսկիզներն եմ նկարում, իմ Բարի շորերի էսկիզները ինքս եմ նկարում, կոպիները իմ ձեռքով եմ պատրաստում, որպեսի նեղություն շատ չտամ իմ ծնողներին, իմ երեխաներին, նաև ես ձեզ ասեմ վերածնունդ Պարային ստուդիան, որը գտնվում էր Առինջ գյուղում, մոտ 11 տարի ես աշխատեցի և սկսվեց պատերազմը, պատերազմը երբ որ սկսվեց, կանգ առավ մի բան, COVID, հիշում եք, չէ, տարիները, դա թարտվեցին երևի մի քանի ամիս, բոլորի մոտ նույն պրոբլեմն էր, և որոշեցի առանց դանդալ, այսինքն ես մի փոքր ուրիշ կողմ գնացի, բացեցի իմ ստուդիան, որը հիմա էլ գործում է, վերածնունդ էլի նույն անունով,
Եվ որոշեցի ինչ անել։ Այս երեխաները տխուր էին, վախեցած, դեմքով էին գալիս, չէ՞ որ պատերազմ էր, COVID էր, և պետք է մենք մտածեինք մեր հայկական արմատներին վերադառնալ, հայկական պարերի։ Ես չընդունեցի, միշտ չնայած Վանուշ Խանամիրյանի խոսքերն եմ հիշում, ասում էր, կներեք իհարկե, պորտապարերը, այլազգի պարերը պետք չի, եթե նույնիսկ պորտապարը, պետք է պրոֆեսիոնալ պարել։ Ինչ ժամանակակից, ես այսօր չեմ հասկանում, պարոն Մարոզյան, վերցնում են օպերային դահլիճը, ինքնագործ խումբ, լավ, վերցրել եք, կարողացել եք, պարում են ժամանակակից, ես չեմ ընդունում, դա ինչ ժամանակակից է, ոնց կարելի է օպերային թատրոնի շենքում, ինչ որ այլ ազգի եսիմ, ինչ շարժումներ անել, չէ որ մենք ունենք հզոր պարեր, և ես ընթացքում ես մի խոսքել եմ ուզում ավելացնել, մենք պետք է այսօր ունենանք առաջնորդ, Գագիկ Գինոսյանին եմ ուզում հիշեմ, այսօր նաև, այո, մեր մեծն, որ նույնիսկ մենք բոլորը սովորում էինք, ես մինչև այսօր դեռ սովորում եմ ու դեռ շատ բան ունեմ սովորելու, այն պարուսույցը, որ ասեց, ես գիտեմ, ես պրոֆեսիոնալ, նախ այդ պրոֆեսիոնալ բառը ամեն մեկ իրավունք չունի արտահայտի, չնայած ինքս ավարտել եմ բարարվեստի ուսումնարանային էլ այդ տարիներին, բայց երբեք ես ինձ չեմ մեծամտում, պրոֆեսիոնալ ոչ չի կարելի, զգուշ եղեք, այսօր խմբի պարուհին, հա, ովքեր որ ինքնագործ խմբում պարում է, դուրս է գալիս, տեսնում եմ պարի խումբը բաց է, դու ինչ իրավունք ունես, ես այս վերաբերմունքը չեմ հասկանում, ունեմ ուրեմն հրաշալի պարուսույց, Վարդիկ Մարգարյանը դեռ չէր ընդունվել մանկավարժական ինստիտուտ, ինձ ասեց, ընկեր Վարդիկ, ես որոշել եմ բարի խումբ ունենամ, ասի, ստոպ աղջիկ ջան, մի րոպե, դու մինչև չավարտես Երևանի մանկավարժական, համալսարանը, պարային բաժինը, Փարքուպատև Կարեն Գևորգյանին, այսօր հիանալի ծաներ է տալիս իմիջալուց, և պարարվեստի ուսումնարանի մասին խոսեցի, և Կարեն Գևորգյանի ընդունվեց ինստիտուտ, իմիջալուց իմ պարերը պարեց, քնությունը տվեց, շատ բարդեր են տեղ ընդունվելը, դասական մի քիչ աշխատեց իրա վրա, դասական պարերի վրա աշխատեց, ընդունվեց, ավարտեց, այսօր հիանալի գիտելիքներ ունի, որի համար շնորհակալ ենք նորից։ Վարսիկ ջան, հնից պատմեցիք, մի փոքր մենք երանության մեջ մտանք հնի մշակույթի շարժը մի փոքր ոնց որ այստեղ տեղի ունեցավ, ինչու հիմա, ինչն է փոխվել հիմա, ինչու չի լինում, հիմա ասեմ ձեզ, պարոն Մարոզյան, ցավոք ամեն ինչը բիզնես է դարձել, պարը ոնց կարելի է, մշակույթը բիզնես չպիտի լինի, նայեք այսօրվա բալետի պարողները ստանում են չնչին աշխատաբարձ, բայց իրանք նվիրյալներ են, տեսեք չեն ընկնում գումարի ինչ-որ բանի հետևից, այսօր այ նախ պետք է մենք այ պատերազմից հետո ես ասեցի ու խոսքս կիսատ մնաց, սկսեցինք հայեցի պարել, մեր արմատներին վերադարձանք, երեխաները ստխուր են գալիս, երեխաներ կանգնեք, սկսում ենք տարբեր ուրեմն շրջանների քոչարիներ ուսումնասիրենք, ոնց եք դուք տանել չեք կարող Թուրքին, այ հիմա կոտրում եք բեմը, պարում եք էսպես, պարում եք, ինչ ձևով են պարում, միած սիրա հայտղա ունեմ, ես պատերազմից հետո վերադարձա ամենավերջի պարող տղաների միջալոց, ինչ ձևով էր բղավում այդ հեյը, ինչ ձևով էր այդ հոգուց էր գալի, ոչ մի արհեստական բան չկար, և օգտվելով առիթից ես կուզեի մի հատ… Կուզեմ, որ այստեղ ձեր հետ, քանի որ ձեր սան այստեղ է, և մենք նորից կվերադառնանք այդ հոգուց բխելու երևույթին, արվեր չում ասեցիք, հիմա շատ ուրախ ենք, որ ձեր հետ ձեր սանը ներկայացել այստեղ, որտև նաև մեր հանրության նշանաբանը պետք է լինի տեղ տալ երիտասարդներին, լսել նրանց և աշխատել, որպեսզի նրանց ոչ մի խելացի միտք կամ պատասխան չմնա, սա պետք է լինի մեծերի նշանաբանը, լսել փոքրերին, տեղ տալ նրանց ասպարեզ տալ գործունեության, որպեսզի նրանք հաստատվեն, կայանան, և նրանց երիտասարդ միտքը, այդ
հանճարեղությունը այստեղից պետք է նրանց տեղ տալ այո։ Ես ուզում եմ լսել ձեզ որպես երիտասարդ։ Ես եթե կարելի ներկայացնեմ, հա, ներկայացնեմ աշակերտուին Քրիստինե Խաչոյան, վերածնունդ ստուդիայի սանն է եւ նաեւ լավագույն պարուհիներից մեկն է։ Դուք պարում էիք այն օրը, չէ՞։ Այո, այո, պարում էր։ Մենք պարեր ենք անցել, ես կուզեմ ինքը պատմի նաև հանրությանն էլ երևի թե հետաշկիր կլինի, պարը պարում են, չգիտեն ինչի մասին, այ ես կուզեի մի քանի պարեր ինքը պատմի, ինքը խոսա, խնդրում եմ Քրիստինե ջան, մեր ազգի կոնսոլիդացումը նաև կախված է ձեր նման նվիրյալներից, ես ուզում եմ տեսնել մեզ մենակ այնտեղ սահմանի վրա զինվորներ չեն, պետք չեն, մեզ պետք են զինվորներ ներսում, ազգի ներսում, իսկ ներսի զինվորները մշակույթի նվիրյալներն են, այ դուք ավելին կարող եք անել ազգի համախմբման գործում, քան մենք բոլորս սահմաններում, սա պետք է հստակ գիտակցեն թե ծնողները, թե պետական այրերը, եթե մենք սա այս պարզ բանաձևը հասկանանք, մեր ազգը այսքան պարակտված չի լինի, խնդրեմ, Նախ վաղուց փոքր ժամանակվանից շատ եմ սիրել պարելը ու որոշեցի, որ պետք է ընդունեմ պարի, եկա սկզբում սովորեցինք եւ Արսիկի հետ, երբ որ ինչպես նշեց պատերազմը հենց սկսեց, որոշեց առանձնանան, բայց ես հետեվեցի նրան ու չդավաճանեցի մեր խումբը։ Այո, մենք հիմնականում մեր շեշտը դնում ենք ազգակրկանի, այսինքն մեր պարերի մեծ մասը ազգակրկան ժողովրդական պարեր են, անցել ենք մի շարք ժողովրդական պարեր եւ մենք պարը սովորելու հետ մեկտեղ սովորում ենք նաեւ նրա նշանակությունը եւ ծագումը, անցել ենք օրինակ Արարատ պարը, որը Արարատյան դաշտավայրի պար է, նա հավաք Բերք հավաքի ժամանակ են պարել, նաև այդ պարը նվիրված է պտղաբերության աստվածուհուն Անահիտին, անցել ենք նաև Դալուր կամ Դալար, որը նույնպես վասպուրականի շրջանի պար է, Դալուրը համարվում է եւ ռազմական եւ ճանապարհային պար, քանի որ պարել են միայն տղամարդիկ կանաչապատ ճանապարհանցների, սակայն հիմա պարում են նաև կանայք, անցել ենք Թարս գնացող պարեր կամ Ձախ գնացող պարեր, որը կապված է ձախորդության անհաջողության հետ, երաշտի, այո, այդ պարերից է նաև Թամզարան, Թամզարան համարվում է հարսանեկան երկպար, ըստ պատմության Թամզարան հարս աղջիկ ուզելու, այդ աղջիկ ուզելու պատմությունից է եկել, հա, երբ որ գնացել են աղջկա ձեռքը ուզելու, աղջկա ունի եղել է Զարա եւ բացականչել են թանը բեր Զարա, այսինքն որը ըստ պատմության էլ անունը եկել է թան Զարա, անցել ենք նաեւ Մայրոքե, որը Սասունի շրջանի պար է, նույնպես ցախ գնացող պար է, այսինքն անհաջողության հետ է կապված, անցել ենք մի շարք յարխուշտաներ, Սասունի, Խարիզանի, Սիրվանի, Սասունի հարսխանը, հարսխանը, որը նույնպես հարս աղջիկ ուզելու տոնախմբ, բայց Երխուշտան, Քրիստինե ջան, դու գիտես, եւ ռազմից առաջ են ապրել եւ դխուր ժամանակ են ապրել, այո, պատմես Երխուշտայի մասին։ Երխուշտան ամենատարածված հայկական պարերից մեկն է, յար պարսկենու նշանակում է սիրահար, իսկ խուշտա զենք, ու այստեղից էլ եկել է պարի հենց անվանումը սիրիր զենքը, այսինքն Երխուշտան հենց պարում են շատ եւ առաջ պարել են տղամարդիկ, բայց հիմա պարում են նաեւ կանայք, ու կա նաեւ Սիլվան, տարբեր երխուշտաների տեսակ, Սիլվանի, Խարիզանի, որը պարում են մեկ ձեռքի ափով հարվածելով կամ երկու ձեռքի ափի հարվածներով, շատ կարելի է պարի ուժը, ես ուզում եմ հասկանանք էլի, որպես պարի նվիրյալ գուցե մեծ բեմերի կարժանաս, ուզում ենք, որ աշխարհի տարբեր բեմերում կարողանաս քո, բայց մի հատ դրամաբանենք, հասկանանք, այդ ինչ ուժա, որ դահլիճը ոտքի է կանգնում, ծափարում, բոլորը մեկ են դառնում, այդ ուժը որտեղ է, այդ պարի պարի հոգու մեջ, այսինքն այսպես խոսքա, այո, մի
միշտ ասում ենք, որ պարը մամնի հոգին է ու պետք է շատ սիրես ու նվիված լինես պարին։ Մեր խմբի երազանքը, նաև իմ երազանքներից մեկը, մեր հայկական մշակույթը տարածեք ամբողջ աշխարհով, մեկ մասնակցենք տարբեր փառատոնների, ինչպես նշեց ինքը Վարսիկը, մասնակցել ենք մի շարք փառատոնների Վրաստանում եւ զբաղեցրել ենք լավագույն տեղերը, բայց կուզենք, որ ավելի շատ տարածվի մեր մշակույթը տարբեր երկրներ։ Կուզեք, որ Մոսկվայի մեծ բեմերում, Լոս Անջելեսի, չգիտեմ որ աշխարհի, եւ դա էլ է մեր երազանքը։ Այսինքն դրանով հանդերձ դուք իրականացրած կլնեք հայոց մայրերի սուրբ նպատակներից մեկը, կոնսոլիդացումը, որ այդ ուժը որ թևածի տարբեր տեղերից, ճիշտ եմ մտածում, ոչ միայն Երևանից, այլ հատուկենտ։ Ինչու ձեր կարծիքով մեր պետությունը այժմ շատ տեղ չի տալիս, այսպես չի հովանավորում, չի աջակցում, մշակույթը դարձել է բիզնես, ով շատ փող ունի, կարողանում ամենակենտրոնական բեմերը վերցնել եւ իր հասկացած մշակույթը թելադրել հանրությանը, բայց իսկական մշակութային կոլեկտիվները, որոնք որ իրենց գործին նվիրյալ են, ազգի համար են ծառայելուն կոչված, բնականաբար ես մտածում եմ, որ նրանք այդ որպես կանոն շատ փող չեն կարող ունենալ եւ նրանք մնում են լուսանցքում, անկյունում։ Այս հայ է խնդիրը, ինչ կարաչարգեք, ինչ ոնց եք մտածում, ինչ անենք։ Պետք է շատ մշակույթը զարգացնենք ու ավելի կենտրոնացնենք հենց մշակույթին, որովհետև դա շատ կարևոր մեծ խնդիր է, որովհետև մենք բոլորս ենք ցանկանում մեր ազգայինը տարածենք բոլոր աշխարհով մեկ, որպեսզի համախմբվենք, ուժ դարձնենք, պետք է համախմբված լինենք ու մեկս մեկիս օգնենք։ Այո, իհարկե, բոլորս կհաղթենք, դերակատարություն ունի, որպես կանոն թող փողատերերը շատ չնեղանան, բայց նրանք են խելքում միտքը չունեն, ինչ որ մշակութային գործը չկարող ունենալ ազնիվ իր աշխատանքով, իր քրտինքով, այստեղ այդ խոսակցությունը չի, բայց համենայն դեպս այս դիսբալանսը, որ մեր երկրում առաջացել է, նաև դրա արդյունքներից մեկն է, որ չէ, մեր տնտեսագետները հաշվարկներ են անում եւ ասում են, երկրում ատելության գործակից են հաշվել, ատելության գործակից հավասար է ամենաշատ ունեցողի եւ ամենաքիչ ունեցողի միջև եղած այդ տարբերության գործակցին։ Այսինքն, ինչքան շատ է բևեռացումը, իսկ փոքր երկրում դա գործանի չէ։ Այսպիսի, որ մարդ կա երեխային, նույնիսկ չի կարողանում ծմերը ինչ-որ վերարկու հագցնել, դպրոց ուղարկել կամ հաց, իսկ մյուսներն էլ կուտակել են այնպիսի մեծ շտեմարաններ, գիտեն, թե դրանով մի 5 տար իրանք ապրելու են։ Չկա այդպիսի բան եւ չի եղել եւ չի լինելու, բազմաթիվ դրան բաներ կան։ Ես թեմայից, ո՞րն է ձեր մաղթանքը որպես 13 տարեկան աղջնակ, ընտանիքի երեխա, մշակույթի, գուցե մենք հետո նաեւ կհանդիպենք բեմերում, նաեւ ողջունելով, որ հրաշալի մաքուր սուրբ ճանապարհ եք ընտրել եւ պիտի բարձրանաք, այդ բարձրանալը պետք է լինի մի փոքր նաեւ ձեր նվիրումի հաշվին, ինչպես որ ձեր ղեկավարը ասեց, որ ինքը երազել է ու դարձել է, չէ՞, պետք է երազես այդ ձեր մաղթանքը, որն է մեր թեկուզ հայոց մայրերին, թեկուզ այս հաղորդաշարին, մեզ բոլորիս միասին։ Ինչ ես մաղթում եմ, որ մշակույթ, ինչպես դուք ասացիք, ավելի շատ կենտրոնացնեն ու չթողնեն անկյունում ու աջակցեն մի շարք խմբերի, ովքեր որ դրա կարիք ունեն։ Նաև պետությունը, մի պետական այրերը մի փոքր հասկանան այս գործից, չէ՞, մի փոքր հասկանան այս գործից։ Շնորհակալություն, շատ շատ հաճելի էր լսել ամեն դեպքում։ Մի փոքր բան ես կներեք ավելացնեմ այստեղ, պատերազմից հետո մենք ուրեմն բազմաժանր պարեր ունենք, այլ ազգի պարեր, միշտ Խանամիրյանը ասում էր, այո, դուք միշտ նաև այլ ազգի պարեր, այո, այլ ազգի, այլ ազգի պարերը պետք է իմանալ, որպեսզի հետ չմնալ, գիտեք, վարկյանները, վարկյաններ անթաց զարգացում ա գնում, չէ, այսօր այդ տարօրնա։ Ես իմ այսօրվա ուղերձում այդ ձեր հարցը իմ խոսքում կլրացնեմ,
դա շատ կարևոր բան եք ասում։ Եվ Վանուշ Խանամիրյանը որպես իմ ավակ ընկեր, ես օրեր լինում, եթե նրան չտեսնեի, չգիտեմ, ուղղակի ինձ հոր նման, նստում էինք, շփվում էինք, ու իր խոսքերի մեջ էներգիա կար։ Այո, այո։ Այս էներգիան էր, որ այդ ժամանակ ինձ ապրեցնում էր, ես չէի կարողանում։ Մի օր նրա մոտ էի գնում, մի օր Վլադիմիր Աբաջանի մոտ էի գնում, մի օր Պերճեթունցյանի, մի օր Սոս Սարգսյանի, այսպես կամաց-կամաց այս օրերը ոնց որ դարձան ավելի իմաստալից, ավելի ունայնությունը գնաց մի կողմ էլի։ Մեծ հետքա։ Շնորհակալություն ձեզ, նաև հիմա մենք լսենք Տիկին Ամալիային, որպեսզի, չէ, ինքը կներկայացնի, և պետքա, որ ինքը ներկայացնի, ես տեղյակ եմ նաև Կոմիտասի գործը Ռուսաստանի քաղաքներում ձեր հիմնած, այսպիսի գործ ես մտածում եմ, որ միայն նվիրյալները կարող են անել, և դուք այդ նվիրյալներից մեկն եք, խնդրում եմ մեկնաբանեք, խոսեք։ Շնորհակալ եմ հրավերքի համար և ուզում եմ օֆիցիալ ուղղակի շնորհակալություն հայտնել Վարսիկին, Վարսիկ Թարաջումանյանին, որովհետև իրոք այսօր ինքը կայանում է այն Պարի խմբի ղեկավարներից, ոչ միայն Պարի խմբի ղեկավար, այլ նաև լավ կին, լավ մայր իր ընտանիքում, որը դաստիարակել է արժանի զավակներ։ Դա իմ կարծիքն է և ես մտերմություն եմ անում իր հետ։ Սկսեմ դրանից, որ իրոք պատմությունը իրոք մեծ է, որովհետև տարիները իրեն խոսում են, մեր գործերը մեր մասին պիտի խոսեն, որտեղ ինչքան էլ ուզում ես խոսի, բայց եթե գործ չունենաս, ունայն է ամեն բան։ Ես էլ, ինչպես Վարսիկը ասաց, փոքր տարիքից, 3 տարեկանից պարել եմ այդպես, հետո արդեն հաճախել եմ Պարի խումբ, սկզվում դպրոցում, հետո դարձա Արտաշատի կուլտուրայի տան մենապարուհին, ու այդպես մի արագ եմ ուզում ասել այդ հատվածը, որ Վանուշ Խանամիրյանը Պարի պետականի խմբով եկան Արտաշատ մենահամերգների, և վերջում իմ պարուսույցը հիշատակը վար լինի, Իզաբելա Փոթիկյաններ, չգիտեմ դուք լսել եք իրեն, թե չէ, հրաշալի պարուսույց էր և շատ-շատ հավանում էր իմ մենապարերը, ասաց վարպետ, խնդրում եմ վերջում, որ դուք համերգը կտակ, անպայման իմ մենապարուհուն նայեք։ Վերջում Վանուշ Գերասմիչը ասեց, «Օ, շատ լավ պարուհի է, անպայման կգաս»։ Եվ այդ ժամանակ ես դեռ դպրոցական էի, 16 տարեկան էի, դեռ չէի ավարտել, հետո արդեն այնպես ստացվեց, որ ավարտելուց հետո արդեն պետք է բարձրագույն ընդունվեի և այլ, այդպես ոնց որ մնաց չիրականացված։ Բայց գիտեք, տարիներ հետո, երբ որ իմ երեխային արդեն փոքր տղայիս ուղղորդում էինք Պարարվեստի քոլեջ, այդ ժամանակ հանդիպեց իմ կոլեգաներից մեկը, որի հետ մենք Արտաշատում պարել էինք, Աշոտ Ազատյանը, մանկուց իրար հետ էինք պարել, ասեց, «Կուզես անպայման գաս, վարպետը այստեղ է»։ Վայ, ասեցի, ոնց թե ինձ համար սրտի թրթիրով, թե ինչպես ես պետք է հանդիպեմ վարպետին, վերհիշենք այդ անցյալը, ինքը ինձ հիշեց, վայ, ասեց, ինչ լավ է իր պարում»։ Եվ ընդունվեցի Պարվեստի գործիչների միություն, 2005 թվականն էր, այդ տարիներին էր, որ մենք հանդիպեցինք Վարսիկի հետ և ընկերություն ենք անում մինչև առայսօր։ Բայց իմ գործունեությունը եղել է ավելի ցայտուն, իհարկե դպրոցներից, մանկապարտեզներից աճեցի և ինձ վրա աշխատելով, որովհետև անհնար է, մարդը իր վրա պետք է աշխատի, ինքնազարգացման պետք է զբաղվի։ Եվ այդ զարգացնելը դասականներ, որը մասնավոր արդեն սովորեցի դասական բարը և այլ, և շարունակեցի այդպես իմ գործունեությունը և ունեցա մի հրաշալի խումբ, որտեղ անկեղծ ասած դա հոգևոր բարեր էին։ Ինչ է իրենից ներկայացնում հոգևոր բարը։ Դա կարծես թե էկրանի պես բացվում էր, գիշերը քնած ժամանակ բացվում էր և ես տեսնում էի ամբողջ սյուժեն, ամբողջ Պարի շարժումները, հագուստները, թեման կարելի ասել, այդ թեմաները պետք էր իրականացնել և ես վազում էին, ոտքերը վազում էին իրականացնելու։
դա կարող էր լինել ժամանակակից պար, կարող էր լինել դասական, կարող էր լինել ժողովրդական պար, կարծես թե շինություն բերող պարեր էին։ Օրինակ ունեի սիրտ պարը, որը բալետային էր ամբողջությամբ, ընտանիքին վերաբերվող, որը պետք է ուղղակի միայն տեսնեիք։ Այդպես էլի շարունակական դա ընդհատվեց իմ ամուսնու ննջելուց հետո, բայց դրանից հետո ես հիմնեցի մշակույթի դպրոց, հիմնադրամ ունեի և այդ հիմնադրամը զբաղում էր մշակույթով։ Եվ այնտեղ պոլիտեխնիկի կանաչ դահլիճում էինք անցկացնում, տարբեր բաժիններ էին, երաժշտական տարբեր բաժիններ էին գործում, հրաշալի համերգներ էինք ունենում, գնում էինք ավելի շատ Վրաստան, հիմնականում այդպես էր, մեր ճանապարհը այդպես էր, և Երևանի, Հայաստանի բոլոր միջոցառումներում մասնակցություն ենք ունեցել, նորից էլի բալիտայինով, էլի մրցույթներ, և հիշում եմ, որ առաջի անգամ, երբ ես հանդիպեցի Վանուշ Գերասիմիչին, նա ասաց, «Բալիկ ջան, այսքան տարիներ ինչ ես արել, մի հատ բեր ցույց տուր»։ Եվ ես իմ ամբողջ դիսկը աշխատանքի բերեցի, ասաց, Վիլեն Գալստյանին էլ կանչեց, և նստել են, նայել են ամբողջ աշխատանքը, ինձ համար դա շատ մեծ գնահատական է, որի համար ես շնորհակալ եմ իրենց այդ մեծ վարպետների, որ գնահատել են աշխատանքը, ասացին, որ հրաշալի աշխատանք է։ Անգամ հիշում եմ, որ այդ բալետը, որ նայում էր այդպեսամը, Վիլեն Վանուշ Խանամիրյանը նայեց և ասաց, «Վայ, այնքան նման է Բաղչիսարայսկի Ֆանտանին»։ Այնպես եմ հիշում այդ խոսքը, դա գնահատական էր։ Հետո դրանից հետո մեկնեցի արդեն Գերմանիա, այնտեղ պետք էր մշակույթը ներկայացնել, հայ-գերմանական միջոցառում էր, բարեկամություն, այդպես էր կոչվում, այնտեղ ներկայացեցի մշակույթը և շատ մեծ հավանության արժանացանք և խոհանոց էինք ներկայացրել, այսինքն այդ միաձուլված լինելը, չգիտեմ դուք տեղյակ եք թե չէ, ակադեմիականների բան կա, որ 1868 թվականին հիմնել է Կոմիտասը, Կոմիտասը վարդապետի հիմնած ինչ կազմակերպություն է, որը այժմ ղեկավարում է Ազատ Օրդուխանյանը։ Այ Ազատ Օրդուխանյանը հրաշալի գործեր է կատարում Գերմանիայում, ինքը պատմաբան է և միշտ հրավիրում է այդպես միջոցառումներին, երբ որ այնտեղ եմ լինում, հրավիրում է, երբ որ ինքն է կազմակերպում, բերում է դաշնակահարներ, այսինքն այնտեղի գտնվող հայ համայնքը նաև զբաղում է մշակույթով։ Եվ այդ գործունեությունը մինչև օրս կա, ինքը օգնություններ է անում, ուղարկում է Հայաստան, հրաշալի մեծ գործեր է կատարում։ Ամալիա ջան, ուզում եմ գնահատեք մշակույթը ընդհանրապես ոչ միայն ներազգային, այլ նաև միջազգային տարբեր ազգերի ապրելակերպի փոփոխության, ասենք մարդկայինության բարձրացման, այսպիսի նուրբ էլեմենտներ ունի իր մեջ։ Իհարկե։ Ինչպես կարելի է սա ներկայացնել առարկայական, որպեսզի մեր հեռուստադիտողները մի փոքր հասկանան, էլի մեր զրույցի ինչի մասին է։ Գիտեք, մշակույթը ընդհանրապես, մշակույթը, հայ մշակույթը ինքը ավելի շատ հոգևոր է, և շատ ազգեր նայելով մեր մշակույթին այնքան բան են ստանում։ Այդպիսի մի գործունեություն Ռուսաստանի, երբ որ հրավիրվեցի հայ համայնք Կրասնադարի տարածքի Արմավիր քաղաքում, ունենք հրաշալի հայ համայնք, որը իրոք մեծ գործեր է անում Ռուսաստանում, և եկեղեցի ունենք այնտեղ, որոնք հայերը ներգրաված են, մեծ գործեր են անում։ Ես ինչու եմ ուզում տանել դրան, որովհետև երբ որ ես արդեն հավաքեցի հինգը մանկական պարային խումբեր, այսինքն հինգը վերջում, վեցերորդը մայրիկների պարի խումբ էր կոչվում, հրաշալի հայ մայրերը, սովաբար մեր Հայաստանում քիչ դժվար է հայ մայրերին տնից հանել, տանել պարի խումբ, իսկ այնտեղ ծարավ են շատ։ Եվ անընդհատ ինձ հորդորում էին, ինչ կլինի, մենք էլ գանք պարենք, և այդպես միտք ծագեց, ազգագրական պարի խումբ հիմնեցի, ու շատ գոհ էին,
Եվ հետո այդ խմբերը զարգանալով մեծ համերգներ էինք ունենում։ Տարբեր քաղաքներ էինք Ռուսաստանի մեկնում եւ ամեն անգամ առաջի տեղեր էինք գրավում գրանպրիներով եւ այլ, բայց երբ որ նոր էի մեկնել 14 թվականներ 2014 թվականը, գիտեք, նոր գնացել եմ եւ արդեն հասկանում եի, որ 100-ամյակն է մոտենում ցեղասպանության եւ ես պարտավոր եմ ինչ-որ բան անել։ Ես չեմ կարող հանգիստ քնել, երբ որ ինչ-որ մի բան չանեմ իմ ազգի համար։ Արդեն սցենարը գրեցի, սցենարը հայերեն գրեցի, երբ որ հասա տեղ, հասկացա, որ դժվար է լինելու միայն հայերին հավաքել, կարող է եւ ռուս հանդիսատես ունենանք եւ պարտավոր եմ ռուսերեն անել։ Եվ պատկերացնեք այդ ամբողջ սցենարը, որ իր մեջ ներարկում է ներգրաված էր Աբգար Թագավորի պատմությունը, Տրդատ Թագավորի, Գրիգոր Լուսավորչի, Մեսրոպ Մաշտոցի, Կոմիտասի եւ այդ բոլորի մաս-մաս սցենարներով ես ամբողջը կարողացա գրել, սցենարը կազմել դիալոգներով, հագուստներով, ամեն ինչ ինչպես որ ներկայացման մեջ է, դա կոչվում էր մյուզիկլ։ Նաև օպերային փոքրիկ արիաներ էի հնարել, այդպես չեմ ասում ստեղծագործել, բայց այդպես ոնց որ եկավ։ Նաև պարերներ բնականաբար, եւ միշտ Վարսիկը ուրախ ասում է, որ դու Կոմիտաս ես բեմադրել։ Այո, Կոմիտասի տեսարանը այդպես ներկայացրեցի, որ ունեինք մոկաց հարցներ պարը։ Իբրև Կոմիտասը ուսուցանում է իր աշակերտին ֆլեյտայով եւ երազում է, որ ապագայում կարող է իր երաժշտությամբ պարեր բեմադրվեն, որը այսօր իրոք ունենք։ Ասում եմ, եւ սիրտս շատ է թրթրում դրա համար, որովհետեւ այդ տեսարանի, ամեն տեսարանի համար ես արտասվել եմ։ Այդ ժամանակ Կոմիտասի, երբ որ ինքը ուսուցանում է, սովորեցնում է իր աշակերտին ֆլեյտայով, իբրև թե մոկաց հարցներն են նվագում, եւ ընկնում է երազանքների մեջ, եւ բերում ենք մեր ժամանակները, եւ Կոմիտասի այդ մոկաց հարցներ պարն են գալիս։ Հետո այդ սպանությունները, որը մենք ներկայացրել էինք, կարմիր սենց շղարշով փակում են, աղջիկներն են մահանում եւ այլն, շատ եւ իր այդ խելագար վիճակն էինք ցույց տվել։ Նաև սիրելիներս, ես իրականում այս խոսքերի հետ անդադ մտածում եմ, թե ոնց անենք, այո, մեր ուժերը միաբանենք, որպեսզի այս մտքերից, այս խոսքերից մշակույթը դուրս գա հասարակության մեջ, սկսի քայլել։ Այսինքն, որպեսզի հասարակություն այսօրվա մի փոքր ամբլացած, մի փոքր չորացած, այսպես ներքևից դեպի, ներքևից կարծրանում է, ներքևից նյութը սեղմում է, եւ այն հոգեվորը, որը որ երկնային է, կարծես այդ սեղման արդյունքում գորորշիանում է դեպի վերև, դեպի իր մայրն է գնում։ Հիմա չգիտեմ, իրականում մենք մեր հաղորդաշարը մոտենում է ավարտին, ես կուզենամ, որ նաեւ վերջում կարճ ամեն մեկս երկու խոսքով ամփոփիչ խոսք ասենք հաղորդման այս հատվածում։ Ես ուզում եմ իլուր մեր հանրության, հայոց ազգին եւ աշխարի բոլոր մնացած ազգերին մի ուղերձ կարդալ։ Դա այս շաբաթվա մեր հայոց մայրերի ուղերձն է։ Մշակույթը սահմաններ չի ճանաչում, այն զարգանում եւ տարածվում է իր կոլոիդային անսահմանության մեջ։ Ազգերի մշակութային շփումները բերում են զարգացում եւ հարատեւ խաղաղություն, իսկ դրա բացակայությունը հանգեցնում է ժողովրդների միջև բախումների եւ պատերազմների։ Մշակույթը մշտապես շշնջում է մեր հոգեվոր ականջներին եւ հորդորում մեզ ապրել իրենով, որպեսի ապրել սիրով եւ խաղաղ, ապրել ապրեցնելու կանոններով, ինչպես որ երկինքն է ապրեցնում մեզ։ Սահմաններ չճանաչող երկինքը մշտապես լի է երկունքով, երկնքից են հոգեպես լծվում, հագենում մեր հոգիները, ազգերի հոգիները։
Հոգևոր սննդի բաղկացիչ մասն է կազմում նախ եւ առաջ ազգային մշակույթը։ Դրա կապակցող կյանք տվող նյութը ազգային մեղեդին, խոսքն ու լեզուն են, պարը։ Դրա պահպաման եւ հարադեպ զարգացման բանալին նույն ազգն է տնորինում, որպեսի ապրի եւ իր կայուն տեղ ունենա անսահման տիեզերքում։ Մշակույթը մարդու եւ ազգերի հոգեոր լեզուն է, այն ապրում է եւ հարատեւ չի մահանում, պարտություն չի ճանաչում։ Պետք է կարողանալ լսել մշակույթի ձայնը, հասկանալ այն, հետևել նրան, որպեսի ապրել, որպեսի ապրեն ազգերն ու մարդկությունը։ Եվ այսպես հայոց մայրերը հետևում են վերևից ուղղորդվող մշակութապահպան եւ մշակութաստեղծ ճանապարով։ Մեր ուղղությունը ապրելով ապրեցնելն է։ Կոչ ենք անում մյուս բոլոր ազգերին հետևել երկնքի հորդորներին, գնալ ապրեցնելու ճանապարով, որպեսի հարատևել ու ապրել, ապրել խաղաղ, ի վերուս սահմանված բնական կյանքով։ Հարգանքով Խաչատուր Մարոզյան, Հայոց Մայրեր Հայրենասիրական Ծրագրի հեղինակ։ Եվ որպեսի մենք մեր խոսքը այսօր ամփոփենք, երկու խոսքով մենք ավարտենք այսօրվա։ Գիտեք, ես մի ընկեր ունեմ, որ Ֆրանսիայում էր ապրում և այնտեղի մի ստուգածով համեմատության համար, որ խոսում էինք պետությունների մշակութային, այսպիսի մշակութասեր կամ հասկացող հասարակության մասին, բացատրեց, ասում է, իրականում Ֆրանսիայում նախագահի և մշակույթի նախարարի պաշտոնները ամենաբարձրագույններն են, այնտեղ բարձր ոչինչ չկա։ Եթե մենք հիմա համեմատելու լինենք, մեր մոտ մշակույթի նախարար էլ չկա։ Եվ չգիտենք նա, եթե լիներ, ինչքան հարգանքի կարժանանար, դա կախված է, ինչպես որ դուք ասեցիք, գործերն են ամբա, ինչպես Թումանյանն է ասել։ Խոսքերը, եթե չվերածվեն գործերի, վիճակը տխուր կլինի։ Եվ ամեն մեկս երկու խոսքով այսօրվա մեր հանդիպումը, այս հետաքրքիր զրույցը, կարծես կարճ տևեց, կուզենամ լսել ձեզ հետո։ Ես ուղղակի մաղթում եմ, որ եթե ասում ենք քրիստոնյա երկիր ենք, քրիստոնյա ժողովուրդ ենք, քրիստոնյա վայել ապրենք, ամեն բան համամատենք, որովհետև մեկ օր կանգնելու ենք Աստծո առաջ և պատասխան ենք տալու։ Դա է ամենադժվար պահը, որ մարդիկ զգոն լինեն և երկյուղած լինեն։ Եվ հայ մայրերին ուղղակի կուզեմ, որպեսզի իրենց զավակներին կրթեն նույն հոգով, հոգևոր դաստիարակություն տան, և որպեսզի իրենց ժառանգները հետո չկանգնեն փաստի առաջ, թե չէ կկորենք այդպես։ Շնորհակալություն, շատ հայոց մայրերին այդ խոսքերը տեղ կհասնեն անպայման։ Ձեզ լսենք, Վարսիկ ջան։ Շատ կարևոր խոսքերը թերցեցիք, պարոն Մարոզյան, այնքան ասելիք կար հասկացողի համար, շատ հաճելի էր լսելը, ինձ հետաքրքիր էր։ Այո, մեր ազգը պետք է ապրեցնենք, կոնկրետ որպես պարասեր մարդ, նաև պարը, ձեզ ասեմ, պարը դա բուժիչ պրոցես է, երբ որ մարդ էներգիա է ստանում գետնից, հա, հողից, ինչքան էլ ուզում ես հոգնած լինի, նույնիսկ տկար, դու ուրիշ տեսակ ես պարելուց հետո դառնում, առողջանում ես։ Այո, ես կոչ եմ անում բոլոր հայոց մայրերին լինել զգոն, մշակույթն է ներկայացնում ազգը առաջին հերթին։ Այս կոնսոլիդացման խնդիրը պետք է իրանք լավ ուսումնասիրեն, այսինքն իրանք պետք է անտարբեր չլինեն, ով ինչով կարող է, ինչպես մեր Քրիստինեի երազանքը տա Աստված իրականանա, որովհետև հնարավոր չի, այո, միասին դառնանք, մեկս մյուսին օգնած լինենք, երբեք անտարբեր չլինենք, ամենասարսափելի բանը դա անտարբերությունն է։ Իրականում Քրիստինե ջան, դուք երկու խոսքով։ Ես ունեմ գոչանում, որ զգոն լինել ու պետք է, ինչպես ընկեր Վարսիկերի նշեց, պետք է ապրեցնել ու պահպանել մշակույթը։ Սիրելի մայրեր, սիրելի դուստր հայոց, մեր այսօրվա կարճ խոսքով մենք գնացինք նորից ապրեցնելու ճանապարհով, և այն կոլոիդը, որը որ այս կարճ ժամանակում մենք հիմա ստեղծեցինք, ես պատկերացնում եմ
թե որպես բազմափորձ մշակութային գործիչներ դաշտում կոնկրետ ինչքան այո դուք ընտանիքներ ամրապնդած կլինեք ձեր բարային ասենք ոնց ասեմ այդ մեղեդիներով շարժումն էլ ինչքան մարդկանց ուժ տված կլինեք որ դուրս գա ծանր վիճակից եւ այս ամենը ես մի բան եմ ցանկանում ու մաղթում որպեսզի գոնե մեր ղեկավարները հասկանան հանրությունը հասկանալը մի ուրիշ բան է որտեվ եթե պետության ղեկավարությունը դա չի գիտակցում դրա վրա շեշտադրում չի անում հասարակությունը դժվար թե մենա կարողանա դուրս գալ այս վիճակից բայց ամեն դեպքում շատ շնորհակալություն մենք չենք դադարելու պայքարել այս դաշտում որպեսզի մեր ազգը համախմբվի շնորհակալություն նաև ձեզ մեր հաղորդումն ավարտվեց մենք ենք շնորհակալ հրավերի համար գերեթիկ նոտաներով ինչև նոր հանդիպում ստացություն ձեզ